Սասուն Միքայելյանը ոտքի է կանգնել։ Պատերազմից հետո նա առաջին անգամ այցելել է Պաշտպանության նախարարություն։ Հստակեցված չէ, թե ինչ պատճառով, բայց բանակում տեղի ունեցածը մտահոգել է շատերին, այդ թվում նաև երկրապահ կամավորականների միության նախագահ Սասուն Միքայելյանին։ Եվ բանակի խնդիրները պետք է լուծվեն։ Ըստ էության, Սասուն Միքայելյանը ոտքի է կանգնում և մտնելու է նոր խաղի մեջ, նոր խաղ, որը ազդելու է այն մարդկանց դեմ, որոնք այս պատերազմը և պատերազմից առաջ բոլոր հնարավորություններ օգտագործել են բանակը թալանելու համար։ Ստացվեց, որ Նիկոլ Փաշինյանի կողմից, նվիր ղեկավարության կողմից ընդունված մեկ մարդ կա, ով որ նշանակվել էր Դավիթ Տոնոյանի գլխավոր խորհրդական, նա նույն ինքը պատրոն Դավիթն է, 4 քրեական գործերով մեղադրյալի կարգավիճակ է ստացել, և այդ մեղադրանքները առաջադրվել են նրան բանակից թալանելու կասկածանքներով։ Եղել է ահռելի քանակ փողերի լվացում, ու այս մարդիկ հանգիստ կարողանում են ապրել։ Դրա համար Սասուն Միքայելյանը, տեսնելով պատերազմը, տեսնելով կատարվածը, թե ինչպիսի թույլ վիճակում էր գտնվում բանակը և ինչպիսի շքեղ դղյակներում են ապրում այն մարդիկ, ովքեր պետությունից փող են վերցնում, որ բանակ սարքեն, բայց սարքում են իրենց շքեղ դղյակները, ժամանակը եկել է այս մարդկանց ականջները ձգելու։ 4000 զոհ են տվել մոտավորապես, և 4000 ընտանիքներ են քանդվել, հարյուրավոր գերիներ ու անհետ կորածներ, ինչպես է պետությունը սրանց պատասխանները տալու, չի կարողանալու պետությունը խոսել, Նիկոլ Փաշինյանը չի կարողանալու խոսել, հերիք եղավ մեկը մյուսի վրա բաներ գցեն, հերիք եղավ ասեն, որ նախկին իշխանությունների բանակն է պարտվել, 2.5 տարի հնարավորություն կար, որպիսի նախ և առաջ բանակի այդ նախկին թալանչիներին դատել։ Սերյան Օհանյանը այսօր ապրում է շքեղ դղյակում, բայց ինքը դրա մասի տեղեկություն չունի, ասում է, որ ժողովուրդը ստում է։ Եթե Ադրբեջան ներ չգրավեին Շուշին, մենք դժվար թե իմանայինք, որ ֆուտբոլի ֆեդերացիայի նախին նախագահ Ռուբեն Հայրապետյանը, նույն ինքը նեմեց Ռուբոն, Շուշիում այդպիսի ահռելի դղյակ ունի, որով զարմացել էին ադրբեջանցիները։ Բա բռնեիք, դատեիք հարգելի իշխանություններ, եւ ինչպես է կարողանում այսօրվա 4000 զոհերի պատասխանը այդպես ցինիկաբար տալ։ Ձեր մեղավորությունը դատական համակարգ չփոխելն է, եւ կան մարդիկ, որ այսօր կանգնել են ոտքի, եւ եթե դուք նրանց դիմացը առնեք, ձեզ էլ են տարորելու անցնեն։ Կան մարդիկ, ովքեր մտահոգված են երկրի համար։ Եթե Նիկոլ Փաշինյանը ասում է, բոլորը պետք է իրականացվի օրենքի սահմաններում, բայց օրենքը թույլ չի տալիս, որ հանցագործին դատեն ու օրենք չի փոխում, կան մարդիկ, ովքեր կգան այդ օրենքները կփոխեն, բայց եթե այդ մարդկանց որևէ մեկը փորձի խանգարել, այդ մարդիկ արժանի պատասխան են տալու։ Ժողովրդի հաշվին այլևս ոչ ոք չի ապրել, ոչ մի ղեկավար ժողովրդից չի կարողանալու թալանել, տվյալ ղեկավարի ձեռքերը պետք է օրենքով կտրեն։ Նախկին իշխանությունները մեղավոր էին, դատեիք նախկին իշխանություններին, ինչու միջև հիմա Սեր Սարգսյանը նստած չի, ինչու է Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ, հարուցվեց հազարավոր քրեական գործեր նախկին իշխանությունների, նախկին պաշտոնյաների նկատմամբ, ուր այդ քրեական գործերի հետևանքներ, ուր են այդ նստածները։ Միակ մարդով, որ հեղափոխությունից հետո պետք էր անմիջապես նստեր, դա Սեր Սարգսյանն էր, ում դեմ եղավ հեղափոխությունը, ում հանցագործությունների դեմ եղավ հեղափոխությունը, պարտվեց Սեր Սերժը Սուրբ էր։ Եթե Սերժը Սուրբ է, կանգնեք ասեք Սերժը Սուրբ է, եթե Սերժը հանցագործ էր, ում պետք էր դատել, ուրեմն դատեք անհապաղ բոլորի։ Այս խաղը ժողովրդի դեմ էր ուղված։ Դատական համակարգը չփոխելով Նիկոլ Փաշինյանը իր իսկ հավիշով կործանվեց, և այս ամեն ինչը ժողովրդի մեծ ցասմանն է հանգեցնելու, որի տակից ներկայիս իշխանությունները չեն կարողանալ դուրս գալ։ Այսօր, որ Քոչարյանը, Սեր Սարգսյանը ինչ-որ մի խամաճիկի բերել են առաջին պլան, դա Նիկոլ Փաշինյանի մեղավորությունն է, որ երիկ չէ, պատերազմ ենք պարտվել տվյալ մարդկանց պատճառով, դեռ մի բան էլ այդ մարդիկ հավակներ են անում և ուզում են երկրի ներսում անկայունություն սերմանեն ու դրանով շարժվեն առաջ, իսկ իրենց միակ նպատակը զավթել իշխանությունը, որպիսի հանկարծ որևէ մեկը չդատվի, իրենց թալանածը կարողանան պահել, բայց մտքներով հանկարծ չանցնի, որ անգամ եթե իշխանությունները ներեն այդ մարդկանց թալանածը, այդ մարդկանց սպանություններն ու հանցագործությունները, ժողովուրդը դա չի անդուրժելու, ներկայիս իշխանությունը ներին էլ պատատելու է հների հետ դատի բոլորին, հերիք եղավ բոլ եղավ բոլորին անուն կպցնել ու որևէ քրեական գործը որևէ մեկը չդատվի։ Քոչարյանի քրեական գործը սարքել են շոու, Սեր Սարգսյանը միջև հիմա նստած չէ, և այդպիսի բազմաթիվ մարդիկ ու էլ չեն ասում են մարդկանց, ովքեր հասցրել են այս շրջանում փախչել երկրից, հանգրվանել Ռուսաստանի դաշնությունում, պարզվում է, որ Հայաստանում կան պաշտոնյաներ, որոնք սահմանադրությամբ պետք է լինեին միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի,
կարծում եմ, որ այս մարտի երկխաղացություն ունեն Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին ու Հայաստանում զբաղեցրել են բարձրաստիճան պաշտոններ։ Սա հայտարարություն է։ Նման բան թույլ տալ հանցագործություն է։ Ու դուք այս մարտկանց մեծ շանս եք տվել, ոչ ոքի չեք դատել։ Դուք ինչ եք արել այս ժողովրդի համար։ Նիկոլ Փաշինյանը թույլ ղեկավար է։ Կարող է ժողովրդի մասին ամտածում, կարող է չի կարողանում, բայց ուզում է անի։ Դրա համար պետք է հավաքել թիմ, դուխով մարտիկ, ովքեր ավելի դուխով կգործեն, քան ներկայիս հավաքած ազգային ժողով, ովքեր են դրանք ընդհանրապես։ 1-2-ին հանես, մնացածները պիտանի չեն։ Հանրապետականների ճտերի պես եկեն նստել են։ Եվ Նիկոլ Փաշինյան դուքո թիմի պատճառով անկարգ կրակը։ Դավիթ Տոնոյանի սարսափելի օրերը սկսել են։ Այժմ ընթանում է պատերազմի ընթացքում եւ դրանից առաջ Պաշտպանության նախարարության կողմից իրականացված հանցագործությունների բացահայտման քննչական գործընթաց, եւ սա մեծ վտանգ է ստեղծում Դավիթ Տոնոյանի համար։ Լուրեր են տարածվում այն մասին, որ Դավիթ Տոնոյանը գեղեցիկ ձևով հավաքել է իր իրերը եւ ժամանակին մեկնել է Հայաստանի Հանրապետությունից, երևի որ պատասխանատվության չենթարկվի։ Դավիթ Տոնոյանը եթե չդատվի, ապա Դավիթ Տոնոյանը պետք է մի քիչ տղամարդկություն ունենա ու բացեի բաց կանգնի ժողովրդի առջև ու պատմի, թե այդ ոնց եղավ, որ բանակը այսքան խեղճացել էր, այդ ոնց են գնում զենքեր եւ չեն գնում այդ զենքի փամփուշտները, այդ ոնց է ստացվում, որ թուրքերին ենք վաճառում մեր ունեցած պաշարներից։ Եթե հայտարարվի հանցագործությունների անունները եւ հանցագործների անունները, հարյուրավոր մարդիկ դատվելու են եւ շատ հայտնի մարդիկ են այդ դատվող լինելու, որոնք մինչև այսօր թոզ են փչել ժողովրդի աչքերին, հայրենասեր ձևացել։ Եթե Դավիթ Տոնոյանը անմեղ լիներ եւ մաքուր գործած լիներ, պատերազմից անմիջապես հետո նա չէր հեռացվի իր գործից, ինչպես որ չհեռացավ Նիկոլ Փաշինյանը։ Չի ստացվել այնպես, որ Դավիթ Տոնոյանի գլխին են ուզում ջարդել։ Դավիթ Տոնոյանն է ուզում ուրիշների գլխին իր հանցագործությունները ջարդել, եւ իր հանցագործությունները կայանում են նրանով, որ բանակը պատրաստ չի եղել պատերազմի այսքան ժամանակում, երբ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականից գիտի, որ պատերազմ է լինելու, բայց բանակը չի պատրաստվել դրան։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը փողը փոխանցել է պետ բյուջեից, բանակի համար զենքեր են գնվել, բայց խարդախություններ է եղել, եւ այդ խարդախությունների արդյունքում զինվորները հակաօթային պաշտպանություն չեն ունեցել, եւ իրավապահ մարմինները սպայի դրությամբ ընկած են Դավիթ Տոնոյանի եւ մյուսների հետևից։ Այն մարդիկ, ովքեր ասում են, որ Աննա Հակոբյանը գտնվել է բունկերում եւ անգարել է հրամանատարության աշխատել եւ կեղծ տեղեկություններ էին տարածում, օրինակ այդտեղ կա ինչ-որ մեկը, ում անվանշուշ պատտվում է այսպիսի մի տեղեկություն, որ նա բանակի հաշվին դղյակ սարքողն էր, եւ այդ դղյակը վաճառողը բանակին ու կրկին այդ դղյակը բանակից ետ վերցնողը։